Ասում եմ՝ սպասեք մինչև ձեր պլաստիկատը գա։ Հայաստանից է գալիս։ Նույնը ՊՆ-ի հրամանները, ՊԲ-ից։ Սա տեղից է, ստեղից է գալիս։ Հիմա գնացել ենք անձամբ մեկը ես։ Գրանցվել են, գնացել, ասում է, արցախցիներին չի ասում։ Ասում ենք, չի ասում, ասում է, որովհետև դուք Արցախում եք ձեր։ Էդ ինչ պատասխան է, էդ ինչ վերաբերմունք է։ Այսինքն Իրանց էլ հարցնում ենք, ասում ենք, խի ա, 21 թվին եք զրկել, օրենքը հանել եք 20 թվին։ Հա, Արցախում ես էլ եմ, Արցախից եմ, ես էստեղ եմ զրկվել։ Դե համ նենց են ասել, համ նենց։ Հա, դե ինձ ասին, որ մինչև 20 թիվը, մինչև 20 թիվը չի, բան, վարորդականները ով որ մինչև 20 թիվը զրկված է, իրանցը չեն տալի։ Հետո ընթացքում փոխեց, մեկ էլ ասին, ով որ 20 թվից հետո է զրկվել, բանի, պարեկի բանով, որոշումով։ Նրանց սաղի վարորդականները վերականգնում է։ Մեկ էլ այդ օրենքն էլ փոխին, всё, Արցախի Հանրապետության մարդկանց չեք տալի, այդ ժողովրդին չեք տալի։ Ասում է, Արցախում ստացել եք, Արցախում զրկվել։ Հիմա ոչ թե ստե ստացածն են տալիս, դե զրկվածը, ոչ դե ստացած տեղի զրկվածն են տալիս։ Մոտիկանում ես, ID քարտը տալիս, աշխատողը վերցնում ա նայում, բանը խփում, թվերը հավաքում, ես նայում ճակատիդ, ասում է, գիտես դու Արցախից ես, ձեզ չի հասնի։ Խի չի հասնի։ Իսկ չեք կարող, հա, զրոյից անցնել։ Դե զրոյից ճիշտ հարց տվեցիք, լավ հարց տվեցիք։ Հիմա ասել են, օրենքը սենց է, անձամբ մեկը ես, նստել եմ 1200 հարցը սովորել, տեսական հարցաշար է, Գորիս եմ գնացել այդ բանը տվել։ Գրանցվել եմ ոչ որ կարգն ա, ոչ որ էդնա գնացել մուծքուս, արել, նստել 20-ից 20-ը պատասխանել, բազայում կա։ Բազայում կա, 20-ից 20-ը նստել եմ պատասխանել հել է։ Գրանցվել գործնական քննության։ 5 անգամ գնացել եմ, 5 անգամ գործնականը կտրվել։ 5 անգամ գործնական են կտրել, մի անգամ Գորիս են կտրել, մի անգամ Սևան են կտրել, երեք անգամ ստեղ են կտրել։ Ինչ հիմքով։ Դե հիմա ասում են, գիտի բանը տորորել ես, ես իմ ռեմեն էդ մի քիչ սենց ա, էմինն է։ Հիմա ես իրանց բացատրում եմ, ասում մենք տուժված մարդիկ ենք, սաղ կորցրած։ Հիմա մի թղթի համար եկել ենք, դե շքան ենք չարչարվել, գնա հիվանդանոց, գնա ստեղից մի թուղթը բեր, մի թուղթը բեր, մեզ էլ պարավա չունենք, ավտոն չենք ուզում, օրենք հաղթենք առանց պարավա ավտո քշենք, նորից մի հատ հավելյալ քաշքշուկների մեջ ընկնենք, ես իմ ինչ խնդիրներ ստեղծեն։